Ձերքը ուղիղ ենք պահում, հանգիստ ենք անում։ Ուսի վիրահատությունից մեկ ամիս անց Տիկին Գայանեն անցնում է վերականգնողական բուժում։ Հոդերի սահմանափակում մկանային թուլություն, մասնագետները աշխատում են, որ ձերքը ավելի լավ շարժի։ Վերականգնողական աշխատանքը հետ տրավմացիկ, հետ վիրահատություններից հետո շատ կարևոր փուլ է, որտև դրանից հետո մկանները ատրոֆիայի են ենթարկվում, հոդերի սահմանափակումներ են ունենում, կոնտրակտուրաներ առաջանում, շատ կարևոր փուլ է, վաղ փուլ է, սկզբնական փուլ է, երբ որ իզոմետրիկ աշխատանք ենք սկսում մկանների ուժեղացման, հոդերի ամպլիտուդայի մեծացման դեպքում և հիվանդին վերադարձնելու իր առօրյային։ Հետ ինսուլտայինից մինչև հետ տրավմատիկ, վերականգնողական բուժումը տարեստարի ավելի է կարևորվում, օգնելով անձի մոտ նվազեցնել հաշմանդամության առաջացման ռիսկը, ֆունկցիաների սահմանափակումը։ Ռիսկի գործոնները շատ-շատ են, ամանավան ժամանակակից մարդու կենսակերպը գնալով ավելի սակավաշարժ է դառնում, դրան նպաստում են և նստակյաց աշխատանքը, և դրանից բխող կեցվածքի շեղումները, ինչպես կիֆոզի խորացումը, հիպերլորդոզը, սկոլիոզը, նմանատիպ պացիենտների դիմելիությունը գնալով ավելի բարձրանում է, թե դեռահասների շրջան, թե չափազանց բնակչության։ Վերականգնողական բուժումը ներառում է կինեզոթերապիայից, էրգոթերապիայից մինչև հոգեբանական ու լոգոպեդիայի ծառայություններ։ Հատկապես ինսուլտից հետո առաջացած խնդիրները, օրինակ խոսքի խանգարումը, ավելի արագ է վերականգնվում, եթե բուժումը վաղ է սկսվում։ Մարդիկ համեմատաբար ավելի տեղեկացված են, երեխաների շրջանում ծնողը շատ ավելի վաղ է դիմում, անհանգստանալով երեխայի մոտ կեցվածքի շեղումներ, գանգատներ նկատելով, մանկական ռեաբիլիտացիան այդ առումով ավելի մի քանի քայլ առաջ է։ Մեծերի դեպքում շատ ժամանակ ավելի ուշացած դեպքեր են գալիս, հատկապես այդ կեցվածքի շեղումները առավել արդյունավետ են, երբ որ վաղ է սկսվում բուժումը։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բուժկենտրոնում վերականգնողական ծառայությունը գործում է շուրջ 2 տարի։ Առավել շատ դիմում են ողնաշարի միջվողային ճողվածքների, մանկական ուղեղային կաթվածի, կեցվածքի շեղումների դեպքում։ Երեխաները հաճախ խորվա մեծ մասը անցկացնում են հեռախոսների և համակարգիչների առջև, ինչն էլ մի շարք առողջական խնդիրներ է առաջացնում։ Բժիշկը ընդգծում է, երեխաների մոտ կեցվածքի շեղումները տարբեր են լինում։ Օրինակ հիպերլորդոզ, հիպերկիֆոզ և սկոլիոզ։ Սա կապված է երկաթև նստած սխալ նստած դիրքերից և ֆիզիկական պասիվ ապրելակերպից, ինչը բերում է արդեն մեջքի տեղային ցավերի, ժամանակին վերականգնողական բուժման չդիմելու դեպքում այս նշված խնդիրները կարող են ավելի բարդանալ և բերել մկանային թուլության, մկանային գերլարման, ինչը բերում է մեջքի տարբեր հատվածներում ցավերի, շարժման սահմանափակումների և ֆունկցիոնալ գործողություն իրականացնելու դժվարացման։ Վերականգնողական ծառայության թիմին հաճախ դիմում են նաև մարզիկները, վնասվածքներից հետո հետ վիրահատական շրջանում։ Նարեվ Ոսկանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։